Այսօրվա անելիքը 100%-ով արել ենք։ Իսկ ո՞րն էր մեր այսօրվա անելիքը։ Մենք քահանա հայրերով հանդիպում ունեցանք 10 եպիսկոպոսների հետ, քննարկում ունեցանք օրվա անելիքների մասով եւ մեր եպիսկոպոսները մեզ տեղեկացրեցին, որ Կտրիճ Ներսիսյանին են ուզում փոխանցել իր հրաժարականի պահանջը փաստարկված, արդարացված, ստորագրված եւ պատրաստվում էինք այդ թուղթը փոխանցել նրան, որ ինքը կարդա եւ որոշումներ կայացնի։ Շտապում եմ ձեզ տեղեկացնել, որ 10 եպիսկոպոսների ստորագրությամբ այդ թուղթը այլևս փոխանցված է Կտրիճ Ներսիսյանին, ինքը պիտի կարդա, ծանոթանա։ Ամեն։ Հեռացի! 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 Լռություն, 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 լռություն։ Սիրելիներ, սիրելիներ, մեր հետագա գործողությունները, մեր հետագա գործողությունները պայմանավորված է Կտրիճ Ներսիսյանի որոշմամբ, թե այդ թուղթը կարդալուց հետո ինքը ինչ որոշում կկայացնի, կհեռանա, թե կմնա, ըստ այդմ մենք էլ կհասկանանք մեր գործողությունները։ Հետևաբար ինչի համար որ եկել ենք այստեղ, թուղթը նրան փոխանցելու, որ նա ծանոթանա հայ ժողովրդի ցանկությանը եւ այդ ժողովրդին առաջնորդող եպիսկոպոսների ցանկությանը, ամբողջությամբ կատարված է։ Հետևաբար նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ներկաներիդ, որ այսօր այստեղ եք, որ այսօր ձեր առաջնորդների կողքին եք, որ այսօր եկեղեցու կողքին եք, եւ խնդրում եմ ձեզ, որ վերադառնաք ձեր տները։ Շնորհակալ եմ ձեզ շատ, Աստված պահապան լինի ամենքիդ։ Եկեք բարձրաձայն Հայր մեր աղոթքը ասենք եւ պահպանիչ աղոթքով գնանք դեպի մեր տները։ Սկսեցինք։ Հայր մեր։ Օրհնեալ Տեր մեր Յիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեսցէ արքայութիւն քո, եղիցին կամք քո, որպէս յերկինս եւ յերկրի, ըսած մեր հանապազօր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպէս եւ մենք թողունք մերոց պարտապանաց, եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէն, զի քո է արքայութիւն եւ զօրութիւն։ Եւ փառք յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Տէր ողորմեա, Տէր ողորմեա, Տէր Յեսու Քրիստէ, սիսողաւ փրկեսես մեզի մեղաց, եւ կեցուսես շնորհի ողորմութեան իւրո, ամենակալ Տէր Աստուած մեր, կեցո եւ ողորմեա։ Կեցո Տէր եւ ողորմեա, Տէր ողորմեա, Տէր ողորմեա, Տէր ողորմեա, պահպանիչ եւ յոյս հաւատացելոց Քրիստոս Աստուած մեր, պահեա, պահպանեա եւ օրհնեա ազգս հայոց, զեկեղեցիս Հայաստանեայց եւ սահմանաց մերոց, եւս առաւել օրհնեա Տէր, առաջիկացեալ հաւատաւոր եւ ուխտաւոր ժողովուրդս քո, ընդ հովանեաւ սուրբ եւ պատուական խաչի վտքով ի խաղաղութեան, փրկեա, ազատեա յերեւելի եւ աններեւոյթ թշնամւոյն, արժանաւորեա գոհութեամբ փառաւորել զքեզ ընդ Որդւոյ եւ ընդ Սրբոյ Հոգւոյդ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից ամէն, օրհնեալ եղերուք ի շնորհաց Սուրբ Հոգւոյն, երթայք ի խաղաղութիւն, եւ Տէրն մեր Յիսուս Քրիստոս եղիցի ընդ ձեզ, ընդ ամենեսեանս, ամէն։ Սիրելիներ, խնդրում եմ ձեզ, որ հանգիստ, առանց շտապելու գնաք ձեր տները։ Շնորհակալ ենք այսօր Մայր Աթոռի կողքին լինելու եւ մեր եկեղեցու վաղվա օրվան ձեր նպաստը ունենալու համար։ Տէրը օրհնի ամենքիդ, հաջողություն եւ բարի գիշեր ձեզ։ Ամեն։ Ամեն։ Բարեկամներ, մենք եւս ավարտում ենք մեր արձակումը։ Բոլորիդ մաղթում ենք։